Թումանյան փողոցն ու Հայպետչին թաղամասը միմյանց կապող գծանցով մարդկանց հոսքն արդեն 2 տարի է ինչ դադարել է։ Խորհրդանշական պատը կառուցվեց վերջին դժբախտ պատահարից հետո մեկ ամսվա ընթացքում։ Դրան հետևեցին պատն էսթետիկական տեսքի բերելու խոստումները, բայց արդեն 2 տարի է ինչ պատի վրա ոչ մի աշխատանք չի արվել։ Գաղափարը կա, որոշումը կա և անհրաժեշտությունն էլ գիտակցվում է, հարցն էլ աչքաթողարված չի և մոռացված չի։ Երևի չեն կարող, չէ, գումար չունեն, բյուջեի ճեղքվածք ունեն, ինչպես միշտ։ Քաղաքապետ Արտավազդ Վարոսյանն ասում է, որ քաղաքի խնդիրներին ըստ առաջնահերթության են լուծում տալիս։ Տվյալ դեպքում պատն էսթետիկական տեսքի բերելը նա առաջնային չի համարում։ Ասում է, ավելի կարևոր հարցեր կան լուծելու։ Որ մի քիչ ձևափոխեին, մի քիչ տեսք տային, լավը կլիներ, ասենք։ Ասենք ինչ որ մի նկարներ հետաքրքիր կամ ինչ որ մի ձև տային, որ քաղաքին շուք տար, էլի, ասենք, տեսք տար, բայց սենց հաճելի չի իհարկե։ Դե որ իրանց ասած նկարներն անեն, մի բան կգեղեցկանար, լավը կլեր։ Ճիշտն ասած, ես Ալավերդ չեմ, բայց սրտով չեմ էլ կարում կպչեմ ձեր Ալավերդուն, որովհետև մի տեսակ սիրուն չի։ Մոխրագույնը ձեր մոտ շատ է։ Սիրուն չի, իհարկե սիրուն չի, էս էլ սիրուն չի, էդ էլ սիրուն չի, բայց ճիշտ է, եթե կարողանան մինչև վերջ կառուցեն։ Մենք հույսով ենք, որ ավելի լավ կպատրաստեն ու գեղեցիկ կլինի։ Հույսով եմ, որ շուտով այդ գործը կսկսեն։ Այսօր ես կոնկրետ ժամկետ չեմ հայտարարի, երբ է դա արվելու, բայց երբ որ արդեն մենք այդ միջոցները առանձնացրած կլինենք նշված նպատակի համար, նախապես ձեզ կտեղեկացնենք, որ մենք ահա արդեն այդ հնարավորությունը ստեղծել ենք և այդ եղանակով խնդիրը լուծում է ստանալու։ Դեռևս 2013 թվականի ապրիլի 30-ին է քաղաքապետարանում կազմակերպված քննարկման արդյունքում որոշվել, թե պատն ինչ տեսքի է բերվելու։ Ներկայացված էսքիզներից ընտրվել են համընդհանուր հավանության արժանացած գաղափարները։ Պատը նկարազարդվելու է ծաղկամաններ ու նաև լուսային էֆեկտներ են տեղադրվելու։ Երբ այս դատարկ պատի վրա մտովի պատկերացնում ենք այդ ամենը, արդեն իսկ գեղեցիկ է թվում։ Իսկ թե ինչքան ֆինանսական միջոցներ են անհրաժեշտ այդ գեղեցիկ տեսարանը ստանալու համար, Ալավերդու քաղաքապետը դժվարացավ նշել։ Գիտեք ոնց է, 1 միլիոն լինի, 1 միլիոնի կարելի անել, 2 միլիոն լինի, 2 միլիոնի կարելի անել։ Ստեղ ավելի շատ կախված ա մենք ինչքան ազատ միջոց կունենանք, որ փորձենք այդ գումարի մեջ, նու, հնարավորինս փոփոխություն մտցնենք։ Փորձելու ենք մինիմալ ծախսեր պահանջող ծրագիր անել։ Իսկ թե երբ վերջապես Ալավերդու քաղաքապետարանում միջոցներ կլինեն գոնե մինիմալ ծախսեր պահանջող ծրագրի համար, քաղաքապետը չգիտի։ Մենք առավել ևս։ Այնուամենայնիվ հուսանք, որ մի օր այս խնդիրն էլ առաջնային կդառնա։ Չէ՞ որ խոսքը քաղաքի գլխավոր փողոցին ու քաղաքի ընդհանուր էսթետիկական տեսքին է վերաբերվում։ Էմմա Պետրոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։